քաղաքացական հասարակությունը եւ խմբերը այսօր ներկայացնում են տրանսպորտի վարչության պետի եւ Երևան տրանսի ուրեմն տնօրենի հրաժարականի եւ նաեւ պաշտոնանկության վերաբերյալ, ուղղակիորեն կապված է դրա հետ, որովհետեւ այն ինչ արել է հանձնաժողովի նախագահը տվյալ պարագայում Երևանի քաղաքապետարան տրանսպորտի վարչության պետը, ուղղակի խելահեղություն է եւ բացարձակ կամայականություն է, եւ պլյուս դրան էլ գումարվել է Երևանի քաղաքապետի այլ կամայականություններ օրենքի դաշտում, որոնք բերեցին այդ երկու որոշումներին։ Հիմա ինչու ենք մենք դիմել։ Մենք դիմել ենք, որովհետեւ դուք գիտեք, որ որոշումները ընդամենը կասեցված են։ Երեկ էլ կարծում եմ շատերս համոզվեցին, որ Երևանի քաղաքապետը տակավին իր մտքից չի հանել այդ որոշումներից հրաժարվելու հարցը եւ շարունակում է ինչ որ ձևեր մոգոնել իր իրավական կամայականությունները քողարկելու եւ լրացնելու դրանց օրինականություն հաղորդելու առումով, որովհետեւ պատահական չէ, որ այս ամբողջ ընթացքում մենք խոսում ենք նրա մասին, որ տրանսպորտի ոլորտում pedagogական կարգավորման սկզբունքներից մեկը այն է, որ մրցույթ հայտարարելիս, հա, երթուղիների համար կամ սակագին սահմանելիս լիազոր մարմինը, տվյալ դեպքում Երևանի քաղաքապետը, պարտավոր է ի նկատի ունենալ կամ ապահովել ոչ միայն ուղևորափոխադրումներ կազմակերպողների շահերը, այլ նաև ուղևորների շահերը, եւ հետեւաբար պատահական չէ, որ քաղաքապետը մեր հիշեցումից հետո նոր հիշել է, որ ինքը մոռացել է սոցիալապես խոցելի խավերի մասին եւ ստեղծել է հանձնաժողով, այնինչ ինքը որոշում ընդունելուց առաջ պիտի դրանք հաշվի առներ, սա ընդամենը մի խախտման մասին եմ խոսում, որը մենք հիշատակել ենք հայտադիումի մեջ, այսինքն իր ամոթ ամեն ինչ գալիս է վերջից, էլի սկզբից ընդունել որոշումը, հետո փորձել քողարկել թույլ տրված կեղծիկները, խախտումները, սա ընդամենը մի սկզբունքի խախտման մասին է, որ ինքը պարտավոր էր ուղղակի նկատի ունենալ նաև խնդրի սոցիալական ասպեկտը, բայց դուք այն որոշումը, որ կայացրել է Նավասարդյանը փառահեղ հանձնաժողովի շրջանակներում եւ որից հետո քաղաքապետն է այդ եզրակացության հիման վրա կայացրել երկու որոշումները, դրանցում բացառապես խոսք չկա սոցիալական ասպեկտի մասին։ Ավելին, խախտումներից լրջագույնը վերաբերվում է հետեւյալին։ Ավտոմոբիլային տրանսպորտի մասին օրենքը ասում է, որ սահմանում է, թե ինչ ընդհատակարգով է ցանկանում տրանսպորտի ուղևարձը, ներկայացում են փակ փաթեթներ, մենք դեռևս չգիտենք էլ նրանք փաթեթները փակ են ներկայացրել թե չէ, կամ եթե նույնիսկ այդ փոքրիկ նամակները, որ այ այսքան նամակներ են գրել ուլտիմատումի որակով, չեն կարող աշխատել այլևս 100 դրամով, դարձեք 150, եւ քաղաքապետան ուղղակի ասել է, ձեր ցավը տանեմ, քանի որ չեք կարող, ուրեմն չեք աշխատի 150 դրամ։ Բարիս բունի մաստով սենց ինչ որ խուլիգան քուչի մակարդակի բնորոշ ինչ որ բաներ, հասկանում եք, ոչ մի հիմնավորում 48 երթուղային գծերից ընդամենը երևի մի հայտն է, որտեղ ինչ որ հաշվարկներ կան, թե ինչքանով են ցանկացել անվադողեր։ Ինչի եմ խոսում այս մասին, որտեղ ասում եմ, անվադող պահեստամասերը պիտի ցանկանան, 20 յուղերը պիտի ցանկանան, դրամը պիտի արժե զրկվի, 4 պայման, որոնք բոլորը հավասարապես պիտի արկա լինեն։ Իրավական ակտերի մասին օրենքը ասում է, եթե թվարկումը գնացել է ստորակետով եւ կամ եւով, ուրեմն բոլոր 4 պայմանները պիտի արկա լինեն։ Ոչ մեկ չի հիմնավորել, որ դրամի արժեզրկումը տեղի ունեցել։ Ոչ մի ցուցանիշ չկա։ Ոչ մեկ չի բերել ցուցանիշներ, թե պահեստամասերը 20 յուղերը ինչքանով են թանկացել։ Եվ մեքենաների շահագործման հետ կապված ինչ հավելյալ ծախսեր են առաջացել։ Չկա 4 պայմանների պարտադիր գոյությունը, չկա, հետևաբար քաղաքապետի որոշումը պիտի շփրտեն ուղակի աղբարգը։ Ավելին, մի զավեշտի մասին ասեմ, շատերը չգիտեն, որ Երևանի քաղաքապետը իրավունք ունի տրոլեյբուսի ուղևարձի գինը թանկացնի։ Գիտեք դրա մասին։ Եվ պատահական չի, որ միկրոավտոբուսների եւ ավտոբուսների դեպքում որոշման մեջ գրված է ղեկավարվելով օրենքի այսինչ հոդվածով տտտտտտ այսինչ օրենքներով տրոլեյբուսների պարագայում որևէ հղում չկա, գիտեք քի, որովհետև իրավաբանները ման են եկել ու չեն գտել այն հոդվածը, որը հիմա վրա քաղաքապետը կարա թանկացնի տրոլեյբուսի ուղևարձը, ու այն էլ ինչպես աննանշում 100%-ով։ Սա եւս մի կարևորագույն խախտում է, որովհետև օրենսդրական բաց կա, բայց միևնույնն է, բացը կա,
քաղաքապետ ջան, դու միևնույնն է իրավունք ունես այդ բացը քեզանով լրացնես։ Դու համանդրությամբ կարող ես կատարել միայն այնպիսի գործողություններ, որոնց համար դու լիազորված ես։ Եթե օրենսդիրը մոռացել է քեզ ասի, որ դու տրոլեյբուսի ուղևոր ծամանես, միևնույնն է, դու իրավունք ունես ինքնագլուխ դանես։ Եվ վերջինը, որից հետո խոսքը կփոխանցեմ Անիին, վերջին խախտումը, որի մասին կուզենայի ասել, ուրեմն հիմնավորվածությունը բացարձակապես գոյություն չունի։ Չորս պայմանները, որոնք օրենքը թվարկում է, դրանցից որևէ մեկը չկա։ Ավելին, դրանք բոլորը միաժամանակ պիտի լինեին, որպեսզի տարուն մարքանը կարողանար բարձրացնել։ Հայտերում դրանց մասին չկա, հանձնաժողովը որևէ ցուցանիշ դրանց վերաբերյալ չի վկայակոչել իր առաջարկության մեջ, ավելին մտել այնպիսի դաշտեր, օրինակ ասել է, որ վարկային պարտավորությունների տակ են կազմակերպությունները այն դեպքում, եւ որ Երևանցին եւ Սպարողը բացարձակ որևէ պատասխանատվություն չեն կրում որևէ մասնավոր ընկերության կողմից վարկային պարտավորությունների կատարման առումով։ Հա, այդ դեպքում լիքը մարդ կա վարկերի տակ, տոկոսների տակ, բախի չի քաղաքապետարանը դրանց տոկոսների մասին մտածում։ Եվ վերջինը, ուրեմն օրենքի ուժի մեջ մտնելու պահը։ Քաղաքապետարանը ակնհայտորեն շփոթել է մի շատ կարևոր հանգամանք։ Երևան քաղաքում տեղական հնակարարման օրենքը, չգիտես ինչու ասում է, քաղաքապետի որոշումները տեղադրվում են կայքեջում։ Տեղադրումը շփոթել են հրապարակման հետ։ Իրանք գիտեք, թե երբ հրապարակեցին, 24-ին։ Այսինքն ինտերնետում տեղադրելը, սիրելիներս, դա հրապարակում չի։ Եթե ինտերնետում տեղադրովի լիներ, օրենքներն էլ տենց կհրապարակվեին, բա պաշտոնական տեղեկագրեր ինչի համար են, բա պաշտոնական հրապարակում ինչի համար է։ Ուղղակի իրանց թվացել է, որ ինտերնետում, քանի որ մեկ շաբաթյա ժամկետում կարան տեղադրեն, ուրեմն կարելի է այդ ակտերը գաղտնի պահել, եւ հրապարակեցին 24-ի երեկոյան կեսօրից հետո 16:00-ի շրջանակներում, հա։ Այն դեպքում, եւ որ այդ ակտը ուժի մեջ պետք է մտներ իրավական ակտերի մասին օրենքի համաձայն, ըստ որում ուժ ստանար 10-րդ օրը։ Այսինքն եթե անգամ 19-ին ստորագրվել է, ինքը մոտավորապես 29-ին պիտի ուժի մեջ մտներ։